Բարև ձեզ հարգելի հետևորդներ, մենք շարունակում ենք կարևորագույն թեմաների քննարկումները, ձեզ հետ եմ ես Բորիս Մուրազին, այս պահին իմ հյուրն է իմ գործընկեր Թաթուլ Հակոբյանը, Վարդապան Հակոբյան։ Ողջույն։ Շնորհակալ եմ մեր հավերն ընդունելու համար։ Դուք կարևոր տեղեկատվություն հրապարակեցիք, խոսքը նոյեմբերի 9-ի սպասվելիք հնարավոր ստորագրվելիք փաստաթղթերի մասին է։ Մինչև հարցին անցնելը միանգամից ասեմ, որ իմ համերաշխությունն եմ հայտնում եւ անիմաստ եմ համարում բոլոր այն մեղադրանքները, որ ձեր հասցեին, ձեր լրատվամիջոցի հասցեին կա, որովհետեւ լրագրողի առաջին գործառույթը նման բաներ հրապարակելն է եւ փառք ու պատիվ են լրագրողներին, որոնք ինչ որ ռիսկի են գնում, աղբյուրներ ունեն, որպեսզի հանրությունը այդպիսի տեղեկություններ ստանա։ Որպեսզի հանրությունն էլ հա բարձրի նպատակը որն էր Փաշինյանին փրկելն էր ինչպես ձեզ մեղադրում են թե մարդկանց տեղեկացնել որ վտանգավոր բան է սպասվում։ Դե մեր խնդիրը դուք ճիշտ նշեցիք հանրությանը տեղեկատվություն փոխանցելն է, ինչքան որ մենք դա կարողանում ենք անել։ Ես որևէ մեկին չեմ փրկել, ես առաջիններից եմ եղել, կներեք, թող գլուխ գովալ չլինի, չեմ ուզում էլ այդպիսի տպավորություն ստեղծեմ, բայց քան որ հարցը տվել եք, նայեք, առաջինն եմ եղել, որ Քիվեստի մասին մանրամասնորեն տվել եմ բան։ Այն ժամանակ Նիկոլ Փաշինյանը խմբագիր էր ընդամենը։ Հետո առաջինն եմ եղել, որ հրապարակել եմ Մադրիդյան մայր փաստաթուղթը։ Այն ժամանակ Նիկոլ Փաշինյանը կարծեմ падգամավոր էր, նախագահ Սերժ Սարգսյանն էր։ Այսինքն այս բաներին ես ընդհանրապես չեմ ուզում անդրադառնամ, էլի, որովհետև դրա վրա ժամանակ չպետք է ծախսել։ Եվ ես զարմանում եմ, փոխանակ մարդիկ ուրախ լինեն, որ հասու են դարձել մի տեղեկատվության, որ կարող էին իմանալ ստորագրելու օրը օրինակ, չէ՞։ Ինչպես նախորդ անգամ իմացա։ Հա, այսինքն ինչի մասին է խոսքը։ Ես որևէ մեկին չեմ փրկում, որևէ մեկին չեմ պաշտպանում։ Ես լավ կամ վատ իմ լրագրողական գործն եմ անում, ինչպես արել եմ 30 տարիների ընթացքում։ Որը մետաքրքիր է, որ ձեզ մեղադրողների մեծ մասը մոռանում են հիշել, որ նախորդ նոյեմբերի 9-ից առաջ ստորագրվելիք փաստաթուղթ հրապարակեց ընդդիմադիր գործիչ։ Իսկ եթե նույն տրամաբանության գնանք, ապա հա, իդեպ մայիս ամիսն էր, հա, նոյեմբերին նկատի ունենք, հա, նաև մայիսին ասեմ, նույն Միքայել Մինասյանը նկատի դուք ունեք, ուրեմն ես հրապարակում ունեցա, հիշում եք, էլի մեծ աղմուկ բարձրացավ, կապված գրել էի, որ չի կարելի բան ազգին ինչի տանել բան, ու երեկոյան պարոն Մինասյանը ինչ-որ էլի փաստաթուղթ հրապարակեց, այդ ժամանակ էլ ասում էին, երևի մենք իրար հետ ինչքան ինչ-որ կապ ունենք, թեև այդ մարդուն կյանքում տեսած չկամ, էլի անկեղծ ասած։ Կարևորը նաև որ մենք փորձենք հանրությանը տեղեկացնել, թե ինչ փաստաթղթեր են շրջանառվում։ Հիմա նաև քննարկման թեմա է, այս փաստաթուղթը շատ վատն է, այո, բայց կարող է ավելի վատն էլ լինի օրինակ, էլի։ Ես ուզում եմ, որ մենք առանց հիստերիաների, առանց բանի հանգիստ պայմաններում այս սարսափելի պարտությունից հետո գոնե նստենք ու հասկանանք, լավ, այս փաստաթղթերով մենք ինչ ենք ստանում, ինչ ենք կորցնում, կարող ենք ավելին ստանալ, թե չենք կարող։ Եվ ի վերջո, վերջնական չի, որ հենց այդ օրը ստորագրվելու է, որովհետև դիվանագիտության մեջ կա մի հստակ կանոն այսպիսի, էլի, քանի դեռ ամեն բան համաձայնեցված չէ, ոչինչ համաձայնեցված չէ։ 30 տարի Արցախի հարցն է այդպես։ Եվ դրա երկու դրվագ ես ձեզ շեշտեմ, Քիվեստը, որ բոլորը սպասում էին, այս օրվա ստորագրելու է, չեղավ։ Նույնիսկ ստորագրման օրն էր հայտնի, վայրն էր հայտնի, Ժնև, հունիսին, բայց չեղավ։ Նույնը Կազան, երբ որ Ալիևը շրխկացրեց դուռը եւ գնաց սկսեց նախ ապրիլյան պատերազմ, հետո սկսեց 44-օրյա պատերազմ։ Ուզում եմ ասեմ, որ նույնը հայ-թուրքական արձանագրություն, որը թվում է թե ստորագրվեցին էլ ոչինչ տեղի չունեցավ։ Այնուամենայնիվ այդ մեղադրանքների վրա շատ չֆիքսվում, որտեղ կարևոր փաստային է, որ հրապարակվել է տեղեկատվություն, դուք նաև ձեր էջում, եթե չէ սխալվում գրել եք, որ լավ կլինի Փաշինյանը հրաժարական տա, եթե ճիշտ եմ հիշում։ Արդյոք ես հարցնում Փաշինյանի հրաժարականը հիմա է այս փուլում, ու սկզբում շատ բան կարող էր փոխել, բայց այս փուլում շատ բան կարող է փոխել։ Դե ես ընդհանրապես մենք լրագրողներից երբ որ կարծիք ենք հայտնում, շատ վիճելի բաներ ենք գրում, էլի, հա։ Ես օրինակ Նիկոլ Փաշինյանի հրաժարականի մասին առաջին անգամ փակ իմ ընկերների շրջապատում գրել եմ պատերազմի երևի 6-րդ կամ 7-րդ օրը։ Հետո առաջարկեցի հոկտեմբերի 15-ին մի հատ զինվորական խորհուրդ ստեղծվի, որը ղեկավարի երկիրը, որտեղ զգում էի արդեն, որ այս իշխանությունները նաև ընդունում էի, որ հարվածը այնքան ուժեղ էր,
Եվ ես սա միշտ եմ շեշտում, մեղավոր համարելով այս իշխանություններին պարտության համար, այնուամենայնիվ ես չեմ կարող ընդունել, որ այս անգամ մենք գործ ունեինք թուրք-ադրբեջանական տանդեմի դեմ, մենք կռվում էինք այո նաև թուրքերի դեմ, Թուրքիայի դեմ, եւ սա պետք է հաշվի առնել։ Ես համարում եմ, որ այսինքն հետո սկսեցի գրել, որ նա պետք է հրաժարական տա, որովհետև արդեն հրապարակ է, որովհետև նա պարտության խորհրդանիշն է եւ լավ կլինի նոր մարդ գա, որպեսզի նոր բանակցող լինի։ Հիմա ես մոտավորապես հետեւյալն էի գրել։ Ոչ թե որ Նիկոլ Փաշինյանը հրաժարական տա, այլ հարց եմ տվել։ Նիկոլ Փաշինյանը հրաժարական կտա եւ պատասխանում եմ։ Հրաժարական էլ տա, մեզ ոչինչ այլևս չի փրկի։ Մոտավորապես այս գաղափարն եմ առաջ տալ եւ ուզում եմ մեկ քայլ առաջ գնամ։ Սա հուսահատության կոչ չի։ Չեմ կարծում։ Ես մտածում եմ, որ հնարավոր է նաեւ այս տարբերակը։ Նիկոլ Փաշինյանը ընդհանրենք հրաժարական է տալիս։ Հիմա այս խոսքից վրա ինձ սկսենք քննադատել, բայց ես պիտի ասեմ, որտեվ ես ուզում եմ հանգիստ, անկեղծ ասել այն ինչ ես մտածում եմ, այլ ոչ թե այն ինչ մեկին դուր կգամ, դուր չի գա։ Ուզում եմ ասել հետեւյալը. մենք կարող ենք օրինակ այս փաստաթուղթը օրինակ մերժել, թեև մենք մերժելու ռեսուրս չունենք, սա էլ է կարևոր։ Իհարկե կարող է Փաշինյանը օրինակ հեռանալ, բայց նրան չեն թողնի հեռանալ, էս էլ կա, բայց ամենակարևորը, եթե մենք այս փաստաթուղթն էլ մերժենք, հաջորդը ո՞րն է լինելու։ Եվ ես ուզում եմ մեր պատմության 3 դրվագ ասել։ 18 թվականին, երբ որ ուրեմն Բրեստ-Լիտովսկը եղավ, հայ ժողովուրդը եւ օրվա հայ քաղաքական միտքը մենք դեռ անկախություն չունենք, գնալու ենք այդ ճանապարհով, չեր ուզում լսել այդ մասին։ Միջև որ թուրքերը եկան, Ալեքսանդրապոլն էլ զավթեցին, ու մենք արդեն խնդրում էինք, ասում ենք, բանը, հա, թուրքերն ասին կներեք, արյուն ենք թափել, մոռացեք այդ մասին։ 20 թվական մենք հավանաբար շանս ունեինք թուրքերի հետ լեզու գտնել, թեև ես հասկանում եմ ինչ ասել է Թուրքիի հետ լեզու գտնել, Սևրով էինք հիացել, միջև հիմա էլ Սևրի մասին են խոսում։ Նախագահի մակարդակով, վարչապետի մակարդակով, հասկանում եք, ու մենք կորցրեցինք ամեն ինչ, հա։ Նույնը 97 թվականին ես համոզված եմ 97-99 մենք շանս ունեինք 6000 քառակուսի կիլոմետր տարածքով Արցախ պահել, ճիշտ է կարգավիճակը չէր հստակեցվում, դա ես ընդունում եմ, հա, բայց համեմատեք այսօրվա վիճակի հետ։ Պատկերացնում եք 97 թվական Ադրբեջանը քանդված, մենք հաղթած, ինչ հաղթածի դիրքերով, ինչ ձևով մենք կարող ենք բանակը ողնաշարը չկոտրված, հա։ Ուզում եմ ասել, այս օրինակները բերում եմ ցույց տալու համար, որ միշտ վատը միշտ կա։ Եվ այն մարդիկ, ովքեր ասում են, այս ամեն ինչ դե պրծավ, էլի թուրքերը մեզ Ադրբեջանը մեզ հաղթեց, ամեն ինչ պրծավ, չի վերջացել ամեն ինչ։ Գործընթացներ են գնում եւ որի վերջը մենք չենք տեսնում։ Հետեւաբար ես չափազանց ուզում եմ բան լինել, էլի նրբանկատ լինել այս հարցում, ես որևէ մեկին չեմ ուզում սրանով փրկել, որևէ մեկի երեսը, ինձ այսօր հետաքրքրում է մեկ բան՝ Հայաստանի պետականության պահպանումը անգամ այսքան ինքնիշխանության եւ անկախության կորստի պայմաններում, որտեղ դա վերականգնելի է։ Որտեղ եթե մենք կորցնենք պետականությունը, դա արդեն ես չգիտեմ, հետո երբ կվերականգնենք։ Ինձ սա է ինձ մտահոգում եւ ոչ թե մեկին պաշտպանելը կամ քննադատելը։ Գիտեք, հետաքրքիր հանգրվանի վերեցիք մեր զրույցը, որ կարող է այս փաստաթղթից ավելի վատ փաստաթուղթ լինել, եւ ես միշտ ընդդիմադիր գործիչներին հարցնում եմ, ասում լավ, ընդունենք դուք մերժում եք Փաշինյանին։ Ինչ եք առաջարկում իր փոխարեն։ Որովհետև եթե գալու եք եւ շարունակելու եք այն գիծը, որ ինքն էր տանում, այն լավ Փաշինյանը լավ էլ տանում է այդ գիծը։ Լավ ասելով ճակերտավոր եմ ասում, իհարկե, բայց եթե գալու եք եւ առաջարկ ունեք, դրեք սեղանին, հասկանանք, քննարկենք, թե որ առաջարկը, որ աշխարհակաղակական իրավիճակում ինչ արդյունքներ կամ հետևանքներ կարող է ունենալ։ Այստեղ դուք չեք տեսնում բաց նաեւ, որ ընդդիմության կողմից այդ առաջարկը չկա, լավ ենթադրենք Փաշինյանին մերժում ենք, ինչի ես կողմնակից եմ, անաչառությունը մի կողմ կդնեմ, բայց դուք ինչ եք առաջարկում։ Համաձայն եմ, մանավանդ որ այսօրվա մեր ընդդիմությունը ամբողջովին ռուսական, ես չեմ ուզում սրանով վիրավորել, ռուսական վերահսկողության տիրույթում է գործում եւ մենք առաջին անգամ ունենք խորհրդարան, որտեղ ներկայացած բոլոր երեք ուժերը ռուսական տիրույթում են գործում։ Նաեւ ուզում եմ ասել, որ ես կողմնակից եմ հայ-ռուսական առողջ ռազմավարական գործընկերությանը, սրա մասին խոսք լինել չի կարող։ Ձեր ասածին ես մեկ ուրիշ բան ավելացնեմ,
որի մասին վերջերս ես մի հոդվածում կամ իմ հաղորդումներից մեկում արեցի այդ մասին։ Նայեք, մենք ասում ենք, որ Նիկոլ Փաշինյանը կարող էր պատերազմ կանգնեցնել, չկանգնեցրեց, չէ, հոկտեմբերի 19-ին։ Մենք ասում ենք, որ Հայաստանի նախկին 3 նախագահներն ու Արցախի նախկին 2 նախագահները պատրաստ էին բեռի տակ մտնել, նաև օգնել Նիկոլին, որպեսզի կանգնեցվի, չէ, պատերազմը, այսինքն իրենք մտնում են պատասխանատվության տակ, բայց կներեք, այդ նույն նախկին նախագահները Հայաստանի եւ Արցախի ինչու այն օրերին հրապարակավ չասեցին, որ այ այս բաները գնա զիջի, որովհետեւ իրենք էլ վախ ունեին, որտեվ իրենք էլ չեն ուզում այդ բանի տակ մտնել, որտեվ իրենք էլ տեսնում են, որ երկիրը պարտվում է, բայց չեն ուզում են, որ մենակ պարտության մի խորհրդանիշ լինի, մի սիմվոլ լինի։ Եղբայր այն ժամանակ հրապարակեիք տեքստ 5 հոգով կամ 6 հոգով կամ 20 հոգով եւ ասեիք Նիկոլ Փաշինյան, մենք հասկանում ենք, որ դու սխալներ ես արել, քո նախորդ Քոչարյանը սխալներ արել, Սերժը սխալներ արել, Տեր-Պետրոսյանը սխալներ արել, օրինակ եմ ասում, հա, եւ դու գնա կանգնեցրու պատերազմը այս գնով, ասեի, գուցե մարդիկ դուրս կային, պաշտպանեին, գուցե այդ ժամանակ Նիկոլ Փաշինյանը ավելի բանով գնար եւ Սա եւս մի օրինակ է ոչ թափանցիկ գործունեության։ Իրենք կարող էին դա անել իմ կարծիքով։ Իսկ հետո ինչ արեցին։ Հետո սկսեցին մենակ մեղքը իր վրա բարթել։ Կրկնում եմ, այո, եւ հաղթանակին, եւ պարտության պատասխանատուն պետությունն է եւ օրվա իշխանությունը։ Բայց այդպես չի լինում, էլի, երբ որ երկիրը նման աղետի է հանգում ու մենակ մի հոգի է մեղավոր։ Եվ դրա համար գուցե ինձ ինչ ասեմ, բանի համար ինձ մեղավոր զգալու համար ես ասում եմ, որ այս պարտության մեջ մի կաթիլ մեղքել ես ունեմ։ Այնպես չի, որ մենակ մի մեղավոր կա, ու այդ մի մեղավորը Նիկոլ Փաշինյանն է։ Բայց գիտեք, խնդիրը որն է, պարոն Հակոբյան, ես համաձայնում եմ ձեզ այդ իհարկե, որ Փաշինյանը միակ մեղավորը չի։ Ընդ որում ես օրս նաև գրել եմ, որ Փաշինյանի մեղավոր լինելը դարձել ապացույց չէ մյուսների անմեղ լինելու հանգամանք է, էլի, որովհետև ասա պետությունը մի մեծ համակարգ է, պատերազմը մի մեծ մեքենա է, որի ղեկին հիմնականում զինվորականներն են։ Սա պետք է ընդունել։ Բայց այստեղ այլ խնդիր կա, Փաշինյանի ամբարտավանությունը, որ իսկ գուցե ինքը սպայնել, չէ՞, մենք տեսնում ենք պատրաստ չի որևէ համագործակցության ընդդիմության հետ։ Ես չգիտեմ այն ժամանակ եթե ընդդիմությունը փորձեր մեղքը նաև մեղքի բաժին իր վրա վերցնել, ինչ է լինել, որովհետև ես տեսնում հիմա երբ անգամ իրենք մեղք չեն վերցրել իրենց վրա, ամբողջ իշխանության կողմից բարթվում է ընդդիմության վրա, այն ժամանակ ինչ է լինել, դուք սրա պատասխանը ունեք օրինակ։ Դժվար հարց եք տալիս, նաև փիլիսոփայական ինչ-որ տիրույթ եք այս ամեն ինչը տանում։ Նիկոլ Փաշինյանը ամբողջավար պոպուլիստ առաջնորդ է եւ իր բոլոր քայլերը անում է հաշվի առնելով թե ինչ կմտածեն իր մասին։ Նույնիսկ այն ծխելու դեմ օրենքի դեպքում իրենք մտածում են ծխողները իրանց ինչ կասեն։ Իրենք ապրում են ոչ թե ուրեմն ծանր որոշումներ կայացնելու բանով, այլ ապրում են թե իրանց մասին ինչ կան եւ դա ինչ կգրեն։ Հա, այդ շատ կարևոր եւ դա իրանց վրա ազդում է։ Քաղաքական պետական գործիչները չպիտի նման բաներ անեն իմ կարծիքով։ Պետք է գնալ եւ խնդիրներ լուծել։ Եվ նույնիսկ Նիկոլ Փաշինյանին ամենահավատարիմ մարդիկ, ովքեր աջակցել են նրան ոչ միայն հեղափոխության ժամանակ, այլ մինչև հիմա իր կողքին են ինչ որտեղ ուղակի կամ անուղակի, իրենք արդեն էլ չեն դիմանում, ասում են լավ, հերիք եղավ, դու գնա որոշ բարեփոխումներ ան, դու ոչինչ չես անում։ Նույնիսկ այդ մարդիկ են ասում։ Պարոն Հակոբյան, հետաքրքիր մի հատ իրավիճակ կա, երբ որ Փաշինյանը ըստ էության լավ հասկանում, ես գոնե պատերազմից հետո գիտեմ, որ իր թիմում կային մարդիկ, եզակի 1-2, որոնք կարող էին ինչ-որ խմբերի կոնսոլիդացնել եւ նաեւ Փաշինյանի անվստահություն հայտնելու հարցը դնել, բայց Փաշինյանը այսպես բարեբախտաբար իր համար չեզոքացրեց այդ գործիչներին։ Բայց այնուամենայնիվ հիմա անուններ չտամ, որպես չթիրախավորենք այդ մարդկանց կամ չասեն իրենց են գովերքում կամ գովազդում։ Դուք հնարավորություն տեսնում եք այդ բառն, բայց տհաճ բառը պալատական հեղաշրջման, այսինքն հնարավորություն տեսնում եք, որ Փաշինյանի այս անverջ ոչինչ չանելու կամ Հայաստանը դեպի ավելի վատ իրավիճակ տանելու գործողությունների դեմ ներսից ինչ որ խումբ դուրս գա եւ փորձի Փաշինյանին հեռացնել։ Այս հնարավորություն այս պահին ոչ, դա չեմ տեսնում։ Ես չեմ զլանում երբեմն անուններ տալ, իհարկե մարդկանց չպիտակավորելով, չվիրավորելով։ Մեկ մարդ կար, որ կարող էր Նիկոլ Փաշինյանին հակակշիռ լինել, դա Արարատ Միրզոյանն էր, ով թիմի ներսում հարգված անձնավորություն էր, պարկեշտ, եւ սա իրոք թող չլինի պարոն Միրզոյանի գովքը իհարկե, բայց ինչ արեցին նրան,
նախ նրան սամասուդի ենթարկեցին, որը դատապարտել էր եւ ընդհանրապես այդ ոճը քաղաքականության մեջ իմ համար բռնություն, իմ համար դատապարտել է եւ երկրորդ հրապարակեցին թուղթ իբր նա գործակալ է։ Այդ թղթում մեջ որևէ ձևով չկա, որ նա գործակալ է։ Ես դες ավելին ասեմ, այդ թուղթը այն մասին է, որ ինքը համագործակցել է իր երկրի իշխանությունների հետ։ Ես իմ մեկնաբանությունը դա էր։ Այս պահին չկա նման մարդ, ավելին ասեմ ձեզ, երբ որ դուք Նիկոլ Փաշինյանին հանում եք, կներեք տակը բան չի մնում, տակը ռեյտինգ չի մնում։ Ինչքան էլ որ մենք պարտվել ենք պատերազմում, այնուամենայնիվ Նիկոլ Փաշինյանը շարունակում է դեռևս ունեն Նիկոլ Փաշինյանը այսօր ամենաբարձր վարկանիշ ունեցող գործիչն է։ Ուզում ես սիրես, ուզում ես չսիրես, դա է իրականությունը։ Հիմա Նիկոլ Փաշինյանին հանում ես, տակը քիչ բան անում եւ տեղական ընտրություններ հենց դա են ցույց տալիս։ Եվ ես չեմ բացառում, որ Նիկոլ Փաշինյանը ստիպված լինի այս տեղական մյուս ընտրություններում էլի գնալ թևքերը բաներ ու փողոցներ, որպեսզի իրան դրեն։ Այլապես ես կարծում եմ, որ տեղական ընտրություններում հնարավոր մեծ է հավանականությունը, որ նա թիմակիցները կարող են նաև շատ տեղերում պարտություն կրել ուղակի, ինչը արդեն կարող է ստեղծել մի նոր իրավիճակ Հայաստանում, բայց ներսից պալատական հեղաշրջման ռեսուրս այս իշխանությունը չունի, որովհետև բանակը բարեբախտաբար հիմա իհարկե վերականգնվում է եւ շատ լավ է դա, որովհետեւ ինչքան էլ որ գիտեք, ինչքան էլ որ մենք քննադատենք պետական ինստիտուտներին, կա առնվազն 2-3 ինստիտուտ, որը մեր պետականության ողնաշարն է, ԱԱՑ-ն, ոստիկանությունը եւ բանակը, եւ ես գոնե տեսնում եմ, որ այնտեղ վերականգնում, այսինքն մեր բանակի ուղեղը որը կախել էր պատերազմի ժամանակ, հա կներեք բարիս, amma ինքը արդեն սկսել է աշխատել եւ սա շատ կարեւոր է։ Այսինքն ով պիտի իրականացնի պալատական հեղաշրջումը, ուժային կառույցները, չէ, որոնք այս պահին ծանր իրավիճակում էին։ Դա ես հավանական չեմ համարում։ Շատ լավ, հիմա եթե խոսենք անդիմադիր դաշտից հնարավոր փոփոխությունների մասին, հետաքրքիր է նայում անդիմադիր դաշտում էլ ակտիվ քննարկումներ կան, թե ով պետք է լինի այն մարդը, որը ասենք ենթադրենք փողոցային պայքարով պետք է գա իշխանության։ Դուք խոսեցիք ռեյտինգից, այսօք արդարացի է օրինակ երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանն ասել մի կողմ քաշվիր, այն դեպքում որ ինքը Նիկոլ Փաշինյանից երկրորդ ռեյտինգ ունեցողն է, ընտրությունների արդյունքներով։ Ես այստեղ էլի կոչ չեմ անում, չգիտեմ, ընտրել Քոչարյանի։ Դա քաղաքական աբսուրդ է, Բորիս, երբ որ ասում են մեկին ասում են դու հեռացիր։ Ինչ է նշանակում դու հեռացիր։ Եթե դու կարողացել ես այս ընտրություններում ես ոչ Քոչարյանին եմ ձայնտվել, ոչ էլ Նիկոլ Փաշինյանին եմ ձայնտվել, անկեղծ ասած, էլի, հա։ Բայց ես հարգում եմ ընտրությունների արդյունքները եւ ըստ այդ արդյունքների մենք ունենք մի խորհրդարան, որտեղ 54% Նիկոլն է, 21% Ռոբերտ Քոչարյանն է եւ 5-7% Սերժ Սարգսյանն է կողմնակից։ Այո, 5% իրանք են։ Սա իրականություն է։ Ոնց կարող է նման բան ասել դու մի կողմ քաշվի, ինչ է նշանակում ասել մի կողմ քաշվի։ Դա քաղաքագիտական աբսուրդ է, նման բան չի կարող լինել։ Եվ նաև հնարավորություն տեսնում եք, ես անդադ մտածում եմ, որպես քաղաքացի, ասում գուցե ինչ որ ժամանակ գա այս ուժերը մի հատ սեղանի շուրջ նստեն։ Ընդհանրապես ճիշտ կլինի, այսքան իրար ատող կողմերը, ի վերջո տեսեք, ասենք ընդդիմությունը Փաշինյանին անվանել է կապիտուլյանտ, հողատու, դավաճան, չէ, շատ պլանկան շատ բարձր է դրվել։ Մյուս կողմից էլ իշխանությունները իրենց բոլոր մեղքերը փորձել են բարթել նախկին իշխանությունները այս պահի ընդդիմության վրա։ Այս մթնոլորտում հնարավոր է նստեն ի վերջո, խոսեն, ասեն, ես ինչ եմ ասում, որովհետև ես ապրել եմ 2 տարի Քուրդիստանում Իրաքյան։ Մենք գնում ենք դեպի քրդականացում։ Այն որ խմբերը քաղաքանի այնքան են իրար ատում, կարող է մի օր ընդհանրապես զենքով իրար հետ փորձեն հարցել լուծել, որովհետև այնտեղ էլ այնքան են նույն ազգի ներկայացուցիչները կուսակցական այնքան տարբերություն են մտցրել, որ ասենք ինչ որ պահի մտածում են իրենց երկրի համար ճակատագրակապահ մտածում են երկու կառավարություն ունենալ, ասենք մեկ էս կուսակցության, մյուսը էս կուսակցության։ Ես երբ որ մենք հնարավորություն են չգնալու այդ ճանապարհով։ Ես Բորիս, երբ որ ես նայում եմ խորհրդարանում այդ իրար հասցեին օգտագործող բառապաշարը, չէ, փոխադարձ էլի։ Ես մտածում եմ, որ Փաշինյանի կողմնակիցները Քոչարյանին ավելի շատ են ատում, քան ներողություն եմ խնդրում Թուրքին ու Ադրբեջանցուն եւ հակառակը։ Այսինքն այն աստիճանի է ատելությունը խորացել եւ այս ատելության պատճառներից մեկը Նիկոլ Փաշինյանի եւ Ռոբերտ Քոչարյանի միմյանց հանդեպ ունեցած ակնհայտ համար նկատենք, որ խորհրդարանական Քոչարյանի թիմը ավելի զուսպ է իրավի։ Ես հետևում եմ։ Նայեք, այնտեղ կան շատ զուսպ մարդիկ, այնտեղ շատ կան համեստ մարդիկ, բայց կան նաև անընդհատ
ինչ ասեմ, էլի, չստացվի, որ հիմա ես եկել եմ ընդդիմությանն եմ խարված, որովհետև նաև իմ լրագրության գործունեության մեջ մի հատ չգրված օրենք ունեմ, իմ թիրախը պետք է լինի իշխանությունը, հասկանում եք, բայց այնտեղ էլ միանշանակ, իհարկե կան շատ լավ, ասենք, շատ պարկեշտ անձնավորություններ, անուններ չտամ, բայց կան նաև անընդհատ այսպես անդադար սրացման տանող եւ ընդ որում անիմաստ սրացման տանող, էլի, այսինքն լեզվակռվի վերածող, որտեղ երրորդ դասարանի ինչ որ բան չի լինելու անիմաստ։ Հա, երրորդ դասարանի երեխեքի մակարդակի բանավեճ է գնում, շատ լավ կլիներ եւ պատերազմի օրերը դրա լավ միջոցներ, որպեսզի Հայաստանի ղեկավարները նստեին դեմ դիմաց եւ իրար նայեին ու իրար աչքերի մեջ նայեն ու ասեին երկիրը փրկենք, իհարկե լավ կներ, բայց դա պարզվում է, որ դա չի ստացվում։ Գիտեք, նաեւ ես համարում եմ, որ ինքը Նիկոլ Փաշինյանը ինքը ասեմ ձեզ ամեն դեպքում ինչ էլ որ ասենք իմ կարծիքով Նիկոլ Փաշինյանը այնուամենայնիվ տաղանդավոր քաղաքական գործիչ է եւ ինքը կարողանում է լավ գեներացնել, ինքը կարողանում է օրակարգ ստեղծել, բացական օրակարգ պետք անկես։ Եվ ինքը աշխատում է հենց դա է ասում։ Ինքը աշխատում է հիմնականում բացասական դաշտում։ Այսինքն կոնֆրոնտացիայի դաշտում է ինքը լավ, ու որ ընդդիմությունն ասում է փողոց դուրս կանք, չէ, փողոցը այնտեղն է, որտեղ միշտ Փաշինյանին դուք պարտվելու եք, փողոցում դուք գործ չունեք անելու, փողոցը Փաշինյանի տեղն է, ես սա վատ իմաստով չեմ ասում, փողոցը այնտեղն է, որտեղ պոպուլիստը, տվյալ դեպքում պարոն Փաշինյանը կարողանում է լավ զանգվածներ համախմբել, նույնիսկ այս պարտությունից հետո ինքը կարողանում է դա։ Որում ես դա միշտ ասել եմ, որ ընդդիմության առաջնորդների պետական գործիչ լինելու հանգամանքը խանգարում է իրենց փողոցային պայքարը, որտեղ ամեն պահ իրենք մտածում են ինչ-որ անվտանգության բարձիկներ, հա, պետության համար, չգիտեմ, իրենց քաղաքական թիմի, որ ստացվում, ոչինչ չի ստացվում։ Հետո նաև ուրիշ մի հետաքրքիր բան կա։ Այն գործիչները, որոնք հիմա ընդդիմությունն են ներկայացնում խորհրդարանում, նրանք սովետական նոմենկլատուրայից եկած, այսպես գալստուկ բաներով, պիճակով մարդիկ են, մի քիչ ավելի այսպես դպրոց անցած, իսկ Նիկոլ Փաշինյանը չէր վարանում, ինքը նստել ավտոբուսի դիմաց։ Իհարկե։ Որ ընդդիմությունը անգամ գիշեր առաջնորդները չէին։ Իհարկե, ինչի մասին է խոսքը։ Եվ ես սա վատ բանով չեմ ասում, բոլոր հեղափոխական առաջնորդները այդ ճանապարհով են գնում եւ իրենք ավելին ասեմ, իրենք պատրաստ են լինում իրենց կյանքը զոհել։ Գուցե փառասիրական նպատակներով եւ այլ, բայց իրենք դուրս են գալիս փողոց եւ իրենք ոչ թե գնում են մարդկանց հետևից, այլ առաջից են գնում։ Հիմա ինձ նաեւ մի տարօրինակ բաներ է, հանգամանք է միշտ տանջում, հա, որ լավ, Նիկոլ Փաշինյանի հետ հնարավոր չէ սեղանի շուրջ նստել, ասենք, նախկին առաջնորդների համար, բայց ձեզ համար տարօրինակ չէ, որ Արցախի կորուստը անգամ չմիավորեց Քոչարյանի եւ Սերժ Սարգսյանին։ Իհարկե իրենք համարվում են քաղաքական զույգ, ինչ որ իմաստով իրենք միմյանց փոխարինել են, Քոչարյանի իշխանության տարիներին Սերժ Սարգսյանը կարևորագույն պաշտոններ է զբաղեցրել։ Ճիշտ եք ասում, ես հետեւյալ տեղեկատվությունը ունեմ, որը իհարկե կարող է ամբողջական չհամապատասխանել իրականությանը, բայց կարծում եմ տրամադրությունները մոտավորապես ճիշտ է արտահայտում։ Ինչքանով որ ես հասկանում եմ, պարոն Սերժ Սարգսյանն ու Ռոբերտ Քոչարյանը պայմանավորվել էին, որ պետք է փոխատեղում տեղի ունեցա եւ այդ պայմանավորվածությունը խախտվել է 2008-ից հետո։ Այո, ասենք Պուտին-Մեդվեդև տարբերակով եւ դա խախտվել է եւ դա, ասենք, կարծում եմ Ռոբերտ Քոչարյանը չի ներում Սերժ Սարգսյանին։ Էլի բաներ են տեղի ունեցել, որ Ռոբերտ Քոչարյանը չի ներում Սերժ Սարգսյանին։ Եվ ընդհանրապես այս երկու մարդիկ լինելով նույն դպրոցը անցած, այնուամենայնիվ իրենք տարբեր մարդիկ են։ Իրենք տարբեր են։ Ինչքան է որ Արցախը պետք է իրաց միավորել։ Չէ, իրենք տարբեր մարդիկ են եւ հիմա էլ ակնհայտ նկատվում է իրենց մեջ արկա այս անտագոնիզմ չասեմ, բայց համենայն դեպս իրենք իրար հետ չեն։ Իրենք իրար հետ են մի հարցում Նիկոլ Փաշինյանին հեռացնելու հարցում։ Միակ հարցն է հաջորդ քայլը թե ով պետք է գա Փաշինյանից հետո իրենց տարանջատում են նորից։ Դե իհարկե, որտեղ իշխանության պայքար է գնում։ Եվ դա բնական է, դա նորմալ է, այդպես էլ պետք է լիներ։ Ես այստեղ անորմալ բան չեմ տեսնում, բայց ինձ միշտ հետ ես կարծում եմ պատերազմը երբ որ 3 նախագահներ հանդիպեցին, ես անկեղծ իմանալով թե Ռոբերտ Քոչարյանն ու Տեր-Պետրոսյանը ինչպես են իրար վերաբերվում, իմ համար դա մի հատ հրաշքի նման բան է։ Իհարկե, եւ շատ կարեւոր բան է։ Գրել է որ Արցախի վիճակը ինչքան ծանր է, որ այս 3 մարդիկ իրար կողք են նստել, նույն սենյակում, նույն սեղանի շուրջ։ Համաձայն եմ։
Եվ ես կարծում եմ դա կարելի էր ավանդույթ էր շարունակել, փորձել ցույց տալ։ Կարելի էր եւ ի վերջո մենք պետք է վերադառնանք այդ ավանդույթին էլի, որտեվ այս քաղաքական, այս մշակույթի, այս մակարդակը, հիմա տեսեք մենք մեծ խոսում ենք, չէ՞ մեր մասին, հիմա չասես ես եմ, ես հայ չեմ։ Դու սիրում ես մեկ այդպես բաներ գրել Մորիս, բայց նայեք էլի, լավ հայաստանցի ասեմ, որտեվ իմ համար բանը Հայաստանն է, հա։ Մենք բոլորս հայաստանցիներ ենք, հա։ Հայաստանցիների մոտ ի վերջո պետք է էլի ձևավորվի այս հանդուրժողականության, այս քաղաքակիրթ բանավեճի մթնոլորտը եւ մենք խոսում ենք, որ 3000-ամյա մշակույթ ունենք եւ այլն, բայց երբ որ ես նայում եմ, թե ինչ մակարդակի քննարկումներ են լինում, ներողություն, մենք նույնիսկ չգիտեմ, էլի շատ Այդ հանդուրժողականության նախաձեռնող իշխանությունը չպետք է լինի։ Եվ, բայց առաջինը թե իշխանությունը պետք է լինի, միշտ պետք է լինի օրվա իշխանությունը։ Երբ որ դու որպես թիմի ղեկավար ԱԺ ես գործում, իր կենսագրությամբ ոչինչ չասող, այս երկրին ոչինչ չտված մեկին ասում ես գնա ու ասենք նախագահների մասին խոսա շատ վատ տոնով, դժվար է պատկերացնել, որ դա հանդուրժողականության մթնոլորտ է։ Իմ համար ամենասարսափելին գիտեք որն է։ Ես իհարկե այս իշխանությունների ժամանակ տարբեր հիասթափություններ եմ ապրել։ Օրինակ Սերժ Սարգսյանի, Ռոբերտ Քոչարյանի ժամանակ հիասթափություն չէի ապրում, որովհետև չի սպասելիք չունեի, անկեղծ ասած։ Այս իշխանություն ես սպասելիք ունեի եւ ամեն անգամ եւ բազմաթիվ այդպես հիասթափություններ ապրեցի եւ ամենամեծ հիասթափություններից մեկը գիտեք որն էր։ Երբ որ ամբողջ մի խմբակցությունով ուզում էին Էդմոն Մարուկյանին հարցակվեցին նրա վրա եւ Նիկոլ Փաշինյանը հաջորդ օրը դա արդարացրեց կամ նույն օրն էր, չգիտեմ, սա իմ համար ցուցիչ էր, թե ինչ են մտածում այդ մարդիկ եւ սա շատ ցավալի է, բայց գիտեք միշտ կարելի է գիծ քաշել եւ ասել, որ այս գծից են կողմ չենք գնում, էլի, էս սա է գիծը, եկեք գիծ քաշենք։ Հիմա էլ ուշ չի, երբեք ուշ չի։ Եվ դու չես կարող իմանալ։ Դժվար է, Փաշինյանը այդ գիծը քաշեց կարծեք, թե ԱԺ կարծեմ առաջին նիստում ասած ձեռք եմ մեկնում, հաջորդ օրը այնպես արին ընդդիմությանը, որ հասկանալ էր, որ այդ ոչ մի ձեռքել չէր մեկնած։ Դե իշխանությունը պետք է ունենա ուժ եւ գնա այդ քայլին, ես հասկանում եմ նաեւ, որ դրանից իրենք շատ ավելի իրենց վարկանիշը կորցնելու էին, որտեվ այն ատելության այն բանը, որ կար օթի մեջ կախված Հայաստանում, Հայաստանի նախկին իշխանությունների եւ Սերժ Սարգսյանի, Ռոբերտ Քոչարյանի նկատմամբ, դրանից էլ էին իրենք վախենում, որտեվ գնալով դա կորցնելու, այնպես չի կորցնելու, եթե գնա սեղանի շուրջ նստելու։ Հա, բայց պետք է, իհարկե, ու այդ 21%-ը Սերժ Ռոբերտ Քոչարյան հիմա էլ չկա։ Այնպես չի էլի, որ այդ 21%-ը կա։ Ուզում եմ ասել, որ միշտ էլ կարելի է նստել սեղանի շուրջ։ Նիկոլի 54%։ Համաձայն եմ, իհարկե չկա, այո, նա էլ է գնացել, նա էլ է կորել։ Պետք է կարծում ինչ որ դաշտ լինի, որ հասկանանք։ Ամեն դեպքում մենք պետք է մտնենք քաղաքակիրթ բանավեճի դաշտ։ Ես նաև ասեմ, որ օրինակ այս ընտրություններում չասեմ ում եմ ընտրել, բայց մի օրինակը բերեմ, իմ համար վերջի տարիների քաղաքական ուժերից մեկը, որը ինձ համար ընդունելի է իրենց գործելավոճը, դա Լուսավոր Հայաստանինն է եղել։ Անկախ ամեն ինչից այդ մարդիկ գործում էին կոռեկտության, պահելով բոլոր հնարավոր բաները։ Իմ համար իրենք շատ լավ օրինակ էին եւ լավ կլինի, որ բոլորը այդ օրինակին հետևեն։ Այսինքն ամենա կոշտ բառապաշարը օգտագործելու դեպքում նույնպես նրանք թողնեն համագործակցության տեղ։ Պետք է լի տեղ։ Իր քաղաքականություն դա։ Իհարկե դա եւ դու չես կարող իմանալ, թե հաջորդ օրը դու ում հետ դաշինքի մեջ կմտնես մյուս ուժի հետ։ Դու չես կարող դա իմանալ։ Շնորհակալ եմ, պարոն Աբովյան։ Ես եմ շնորհակալ։ Ես շեշտեմ, որ զրուցում էի Թաթուլ Հակոբյանի հետ։ Տեսություն կհանդիպենք։